Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 22։ Ինքնուրույն աշխատանք 30 րոպե տևողությամբ։ Գտիր անհայտ գումարելին։ Նմանօրինակ աշխատանքներ մենք արդեն կատարել ենք։ Գրելու ենք vanda =, ապա գումարից հանենք հայտնի գումարելին։ Այսինքն 518-ից հանենք 324։ Գտիր անհայտ նվազելին։ Այս դեպքում նույնպես vandaka-ը հավասար է տարբերությունից պետք է հանենք հանելին։ Տարբերությանը պետք է գումարենք հանելին, այսինքն 518-ին գումարենք 324։ 18 թիվը գրիջ հندկական թվանշաններով։ Հندկական այն թվանշաններն են, որոնք հիմա մենք օգտագործում ենք։ Քանի տարեկան կլինի շահենը 5 տարի հետո, եթե 5 տարի առաջ 16 տարեկան է։ Եկեք նախ գումարենք իրար եւ հաշվանանք, թե տարիների տարբերությունը որքան է։ 5-ին կգումարենք -5, -5, 5 առաջին հարցով, կստանանք 10-ը, ապա 10-ին կգումարենք Շահենի 5 տարի առաջվա ճարիքը 16-ը եւ կստանանք Շահենի այժմյան ճարիքը։ 10 + 16, պատասխանը կգրեք 5 նորույն։ Բերված դատողություններից որոնք են ճշմարիտ։ 5-ին գումարած 3 անգամ 5 արտահայտության արժեքը 4 անգամ 6-ը 5-ից։ Կատարելու ենք դարցալ գործողությունը։ 3 անգամ 5 = 15, 15-ին գումարած 5 = 20, 20-ը բաժանած 5-ի = 4։ Հետևաբար դատողությունը ճիշտ է։ 6-ին գումարած 3 անգամ 6 արտահայտության արժեքը 3 անգամ 6-ը 6-ից։ Դարցալ կատարում ենք գործողությունը։ Երեք անգամ 6 = 18, 18-ին գումարած 6 = 24, 24-ը բաժանած 6-ի = 4։ Հետևաբար դատողությունը սխալ է, այն 4-անկամը մեծ 6-ից։ 505-ից փոքր թիվը փոքր է նաև 500-ից։ Դատողությունը սխալ է, որովհետև 505-ից փոքր կարող է լինել նաև 504-ը, որը մեծ է 500-ից։ Տիվը 6-ի բաժանելիս ստացվում է նրանից 6 անգամ փոքր թիվ։ Դատողությունը ճիշտ է։ Հաշվիր միավորներդ ըստ աղյուսակի։ Առավելագույնը կարող ես վաստակել 10 միավոր։ Յուրաքանչյուր ճիշտ կատարած վարժության համար ստանում ես 2 միավոր։ Վարժություն 136։ Վերականգնիռ գործողությունները։ Եկեք նայենք առաջին օրինակը 591-ից հանած ը վերջին միավորների շարքում աստ խանիշ է հանել ենք 1-րդ թիվ, 1-ից հանել ենք 1-րդ թիվ եւ ստացել ենք 2։ Նշանակում է 1-ից առաջ պետք է ունենանք եւս 1 թիվ, որբեսի հանենք ու ստանանք 2։ 9-ից 1-ը པարտքով վերցնում ենք։ 11-ից ի՞նչ թիվ պետք է հանենք, որբեսի պատասխանը լինի 2։ Իմանալու համար 11-ից նախ կհանենք 2, կստանանք 9։ 9-ը կգրենք աստղանիշի փոխարեն տասնյակների շարքում 9-ից 1-ն արդեն տվել ենք 1-ին, են, հետեւաբար ունենք 8-ը։ 8-ից կհանենք 7, կստանանք 1, կգրենք ներքևում։ Իսկ ի՞նչ թիվ պետք է հանենք 5-ից, որպեսզի ներքևում ոչինչ չունենանք, 0 լինի։ Հետևաբար 5-ից էլ կհանենք 5։ Հաջորդ օրինակում ինչից պետք է հանենք 3, որ ստանանք 2։ -ից. Դայմանալու համար 3-ին կգումարենք 2 և վերևի ասխանիշի փոխարեն կգրենք 5։ Հաջորդ տողում 4-ից ինչ պետք է անենք, որ ստանանք 5։ Մենք գիտենք, որ 5-ը 4-ից մեծ է։ Հետևաբար 1-ը պարտք ենք վերցնում 6-ից և ունենում ենք 14։ 14-ից 14 ինչ պետք է անենք, որ ստանանք 5։ Դա իմանալու համար 14-ից հանում ենք 5, ստանում ենք 9։ Ինը գրում ենք տասնյակների աստղանիշի շարքում։ 6-ից 1-ն արդեն բաժքեինք տվել 4-ին։ Նրանից ի՞նչ պետք է անենք, որ ներքևում ունենանք 0։ Իհարկե 5։ 5-ից հանած 5, 5 = 0։ Երորդ օրինակում 8-ին ի՞նչ պետք, պետք է գումարենք, որ ստանանք 5։ Պետք չէ գումարենք այնպիսի թիվ, որ ստանանք 15։ 5-ը գրենք, 1-ը հիշենք։ Հետևաբար 15-ից հանում ենք 8, ստանում 7։ 7-ը գրում ենք աստղանիշի փոխարեն։ Հետևաբար 8-ին գումարած 7, 7 = 15։ 5-ը գրում ենք, 1-ը հիշում։ Հաջորդ քայլում 4-ին գումարում ենք 3, ստանում 7, 1-ը նելունենք 8։ Եվ վերջին տողում ներքևում գրված է 2, սակայն գումարելու ոչ մի թվանշան չունենք մեր անակումը վերևի աստղանիշը 2-ն է՝ բ տարբերակում։ 452-ից հանած հայտնի միայն առաջին թվը։ 2-ից ինչ պետք է հանենք, որպեսզի ստանանք 2։ 0։ Միավորների շարքում գրում ենք 0։ 5-ից ինչ պետք է հանենք, որ ստանանք 9։ 5-ից 9 չի հանվում։ Հետևաբար 4-ից 1-ը բաժք ենք վերցնում։ 15-ից հանած 9 = 6։ Աստղանիշի փոխարեն գրում ենք 6։ 4-ից 1-ը բաժքեինք տվել 5-ին, հետեւաբար ունենք 3։ 3-ից հանած 2-ը 1։ 7-ին գումարած 8, 15։ 5-ը գրում ենք 1-ի հիշում։ 9-ից հանում ենք նախ այդ 1-ը, ապա հանում ենք հայտնի 2-ը եւ ստանում 6։ 6-ը գրում ենք 4-ի եւ 7-ի միջեջտեղը։ 4-ին ի՞նչ պետք է գումարենք, որպեսզի ստանանք 6։ 6-ից հանում ենք 4 ստանում 2 եւ այդ 2-ը գրում ենք աստղանիշի փոխարեն վարժություն 137 արան մետաղալարից պատրաստեց 2 դեցիմետր 2 սանտիմետր 2 դեցիմետր 3 սանտիմետր եւ 1 դեցիմետր 8 սանտիմետր կողմերով երկու եռանկյուն որքան մետաղալար օգտագործեց նա Եկեք նախ գումարենք իրար եւ ստանանք երանկյուն պարագիծը։ Առաջին հարցով՝ 2 դեցիմետր 2 սանտիմետրին գումարած 2 դեցիմետր 3 սանտիմետր հավասար է 4 դեցիմետր 5 սանտիմետր։ Երկրորդ հարցով՝ 4 դեցիմետր 5 սանտիմետրին գումարած 1 դեցիմետր 8 սանտիմետր հավասար է 5 դեցիմետր 13 սանտիմետր։ Իսկ դա էլ իր հերթին հավասար է 6 դեցիմետր 1 սանտիմետր։ Քանի որ Արամ պատրաստել է երկու երանկյուն, երրորդ հարցով պետք է կատարենք։ 11 դեցիմետր 1 սանտիմետր անգամ 2։ Կստանանք 22 դեցիմետր 2 սանտիմետր։ Մեր ճիշտ պատասխանն է հենց դա է։ Արամ օկտագոն ծեց 22 դեցիմետր 2 սանտիմետր երկարությամբ մետաղալար Հայկը 1 մ 45 սմ երկարությամբ մետաղալարից պատրաստեց 2 դմ 2 սմ, 2 դմ 5 սմ եւ 1 դմ 4 սմ կողմերով երկու եռանկյուն։ Որքան մետաղալար ավելացավ։ Դարձյալ դա պետք դա է գտնենք երանկյան պարագիծը։ Առաջին հարցով կգումարենք իրար երանկյան 3 կողմերը։ 2 դեցիմետր 2 սանտիմետրին գումարած 2 դեցիմետր 5 սանտիմետր գումարած 1 դեցիմետր 4 սանտիմետր։ Նախ կգումարենք դեցիմետրերը։ 2 + 2 + 1 = 5։ Պատասխանում կգրենք 5 դեցիմետր, ապա կգումարենք սանտիմետրերը։ 2 + 5 + 4 = 11։ Կավելացնենք պատասխանի մասում 11 սանտիմետր։ Այսպիսով մենք ունենք 5 դեցիմետր 11 սանտիմետր։ Դա էլ իր հերթին հավասար է 6 դեցիմետր 1 սանտիմետր։ Քանի որ արան պատրաստել է երկու եռանկյուն, դա պետք է բազմապատկենք 2-ով։ 6 դեցիմետր 1 սանտիմետրը բազմապատկած 2-ով հավասար է 12 դեցիմետր 2 սանտիմետր։ Հիմա պետք է 1 մ 45 սանտիմետրից հանենք 12 դեցիմետր 1 սանտիմետրը։ 1 մ-ը կվերածենք դեցիմետրերի, քանի որ 1 մ 45 սանտիմետրը հավասար է 10 դեցիմետր 45 սանտիմետրի։ Իսկ դա պետք է համեմատենք երկու երանկյան պարագիտների հետ, որ նոր ստացել էինք։ 12 դեցիմետր 2 սանտիմետր։ 10 դեցիմետր 45 սանտիմետրը փոքր է 12 դեցիմետր 2 սանտիմետրից։ Հետևաբար հայկը չեր կարող պատրաստել 2 եռանկյուն։